Իսկապես, թույլ տվեք ասել, որ մեր քննարկումները, վերջին երկու օրի մեր քննարկումները ձևավորում են խորհրդարան կառավարություն նոր հարաբերությունների, իմ կարծիքով, համենայն դեպս դրա նախանշանները կա։ Ես համաձայն եմ, որ այնտեղ, որտեղ չկա իրականում այսպես ասած, ընդհանրապես կրքեր բորբոքելու տրամաբանությունից մենք պետք է փորձենք դուրս գանք, որովհետև էտել են հին դիսկուրսի տրամաբանության մեջը։ Հին դիսկուրսի համար հիմա ժամանակակից Հայաստանում տեղ չկա։ Եվ ես հիմա ձեզ մի բան ասեմ, որ շատ վաղուց եմ ուզում ասել, ուղղակի վստահ չեմ, ճիշտ է տենց բան ասելը որևէ վարչապետի կողմից թե չէ, բայց այսօրվա քննարկման արդյունքում ես այդ բանը պետք է ասեմ։ Տեսեք, Հայաստանում կառավարության և կառավարության ղեկավարի, երկրի ղեկավարի տրամաբանությունը համենայն դեպս կողքի ընկալմամբ և իրականում էլ այդպես է եղել, որն է եղել առաջին խնդիրը որևէ իշխանության։ Առաջին խնդիրը եղել է իշխանությունը պահելը։ Եվ ամբողջ գործողությունների տրամաբանությունը ձևավորվել այդպես։ Ի վերջո ինչի են ընտրությունները կեղծվել, որովհետև օրակարգի թիվ մեկ խնդիրը եղել է իշխանությունը պահելը։ Ինչու են երկրում քաղբանտարկյալներ եղել, որովհետև թիվ մեկ խնդիրը եղել է իշխանություն պահելը։ Ընդհանրապես ինչու է կոռուպցիա եղել, որովհետև թիվ մեկ խնդիրը եղել է իշխանություն պահելը։ Ինչու են քաղաքական հետապնդումներ եղել, ինչու են տենց խրցերով բաները, լրատվամիջոցներ առել և վաճառել, որովհետև թիվ մեկ խնդիրը եղել է իշխանության պահելը։ Ես ուզում եմ հիմա ասել ձեզ, որ ես հույս ունեմ, որ գիտեն Հայաստանի հանրությունը և ժողովուրդը դա, մեր օրակարգում, իմ օրակարգում, ընդհանրապես իշխանությունը պահելը ոչ միայն առաջին կետը չի, այլ ընդհանրապես իմ օրակարգում այդպիսի հարց գոյություն չունի։ Սա ինչի համար եմ ասում, որ այն հին դիսկուրսը, որ պետք է այս մեկը երեկ էլ ասի, մեկի ոտի տակը քանդի, մեկը մեկի ոտի տակը քանդի, նույնիսկ եթե այդպիսի դրսևորումներ լինեն, ինչ-որ մեկը դրա գայթակղությունը ունենա, այդ հարցը իմ օրակարգում չի եղել, չի լինելու, եթե հանկարծ որևէ պահի այդ հարցը իմ օրակարգում հայտնվի, ես կհամարեմ, որ այն ճանապարհը, որ անցել եմ, իզուր եմ անցել։ Հետևաբար սա հնարավորություն է, ես էլ եմ ասում, հնարավորություն է մեզ բոլորիս համար, որ մենք այն ջանքը, որ մենք կարող ենք գործադրել, և այն էներգիան, որ մենք կարող ենք գործադրել երկրում, որակական և խորքային համակարգային փոփոխություններ անել, մենք այս ժամանակաշրջանը իսկապես օգտագործենք դրա համար։ Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ չեն կեղծվելու այլևս։ Հայաստանի Հանրապետության կառավարության օրակարգում իշխանություն պահելու հարց գոյություն չունի այլևս։ Իմ օրակարգում այդպիսի խնդիր չի լինելու երբեք։ Չի լինելու երբեք։ Եվ հետևաբար այս նոր տրամաբանությունը դիսկուրսի և քննարկման նոր որակ և մակարդակա պահանջում, որովհետև մեզ էստեղ բերել է ժողովուրդը և մեզ էստեղից կարող է հեռացնել ժողովուրդը։ Եվ դա չի լինի ցնցում, չի լինի ես իմ ինչ, բայ գնանք բան անենք, ամեն, այո, բայց սա չի նշանակում նաև, հակառակ մեկնաբանությունն էլ չլինի, թե մենք որևէ կերպով կհրաժարվենք այդ ծառայությունը միջևերջ և ամնացորդ անել։ Սա չի նշանակում, որ մենք կկասկածենք որևէ ապօրինության ամենակոշտ և ամենավճռական ձևով հակադարձել։ Ես նկատի ունեմ, այդ կուլտուրան էլ պետք է Հայաստանում փոխվի։ Երբ որ Հայաստանում մի քանի անգամ են վարչապետ ընտրվելուց հետո առաջին օրերից սրան անդրադարձել եմ, երբ որ Հայաստանում կա այդ բանը, որ քաղաքավարությունը շատ հակվածություն կա, որ ընկալել որպես թուլություն, որ ասում ես մեմ, սա մեզ այդ դուքով է խոսում, ժպտում է բան, ես կարող, հա, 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 ես բանտով անցած մարդ եմ և հույս ունեմ, որև մեկ իրա հոտառությունը չի կորցնի, հակառակ դեպքում ստիպված կլնենք արագ վերականգնել, բայց էլի եմ ասում, սա մեզ բոլորիս համար նոր հնարավորություն է բացում և համագործակության նոր որակ ստեղծելու հնարավորություն։ Այսօր գիտեք, շատ ազդակներ է գալիս, ունակ մամուլը, մամուլը հետ կապված խնդիրը, չէ, այս մամուլում ինչ է կատարվում և ինչ էր կատարվում։
Եվ ինձ համար ամենակարևոր հարցը հետևյալն է։ Լավ, այս ինչ են անում եւ ինչի համար են անում։ Եվ ես եկա համոզման, այդ ամեն ինչը մի հատ մեծ պրովոկացիա է, որպեսզի կառավարությունը ստիպեն ռեպրեսիաների գնալ մամուլի նկատմամբ։ Դառնում էր միայն այդ նպատակով, որ կառավարությունը շեղեն ժողովրդավարության օրինականության ուղղուց։ Բայց ասել եմ եւ ասում եմ, բացառվում է, ինչ ուզում է անեն։ Այո, մենք կն սրտնեղ ենք, կբողոքենք, մեր տեսակետը կանենք, բայց մենք մամուլի եւ խոսքի ազատության, ընդհանրապես ժողովրդավարական որևէ արժեքի դեմ մենք որևէ քայլ չենք անի։ Որևէ մեկը չի կարող մեզ մղել այդպիսի գործողության։ Ես հույս ունեմ դրան նույնպես, դրա անիմաստությունը նույնպես հասկացել են։ Եվ հետեւաբար, այո, այս ժամանակաշրջանը մեր բոլորիս համար չափազանց կարևոր է։ Եվ ես հիմա առավել վստահ եմ, քան երբևէ, որ Հայաստանում տնտեսական հեղափոխություն իրականացնելու գործում մենք հաջողելու ենք։ Սա չի նշանակում, որ մենք մտածում ենք, որ այ կառավարությունը կամ վարչապետը պետք է վերկենա անի հեղափոխություն։ Այո, մենք անում ենք մեր քայլերը, բայց հեղափոխությունը տեղի է ունենալու այն ժամանակ, երբ ավելի ու ավելի շատ մարդիկ անեն իրենց քայլը։ Ինչպես ասել եմ ամենասկզբում, այսօր ասում եմ ամենա ավելի համոզված, որ այն նույն մեթոդը, որ դրված է եղել քաղաքական հեղափոխության հիմքում, դրված է նաև տնտեսական հեղափոխության հիմքում։ Եվ ինչալոց ասեմ, տևողությունների հետ կապված քաղաքական հեղափոխությունը իրականում ինչքան է տև է։ Շատերին թվում է, թե հեղափոխությունը տևել է մարտի 31-ից մինչև մայիսի 8-ը, ոչ հարգելիներս, այդ հեղափոխությունը տևելա շատ ավելի երկար, այնքան երկար, որ նույնիսկ շատ-շատերը գաղափար չունեն դրա մեկնարկի մասին, բայց ես ուզում եմ դրա մեկնարկի բանաձևը նորից էստեղ ազգային ժողովի ամբիոնից հնչեցնել։ Երբ որ ես իմ քաղաքական գործունեությունը սկսել եմ եւ դրա առանցքային թիրախը եղելա նպատակ հեղափոխությունը, ես մի բանաձև եմ առաջարկել հեղափոխության համար, եւ դա արտահայտվել է թվաբանությամբ 1+1+1 եւ այդպես շարունակ։ Եվ հիմա ես համարում եմ, որ քաղաքական հեղափոխության արդյունքում, եւ ինչպես 2007 թվին ես ասում եմ, որ մենք լինելու ենք 100 հազարներով, բայց մենք չենք լինելու ամբող, եւ այդպես էլ եղավ։ Եվ ես տեսնում եմ, որ այսօր 1+1 այդ գործողությունը տեղի է ունենում նաեւ տնտեսական հեղափոխության կոնտեքստում։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ վստահաբար ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։